Ողջույն, առաջին Լիատվական ալիքում հարցազրույցն է, այսօր տեսակապով միացել ենք Թուրքիա, Թուրքիայից զրուցելու ենք Ստամբուլում հրապարակվող ժամանակ օրաթերթի գլխավոր խմբագիր Արա Գոչունյանի հետ։ Բարև ձեզ։ Ողջույն։ Շնորհակալ եմ, պարոն Գոչունյան, տեսակապի մեր հրավերը չմերժելու համար։ Պարոն Գոչունյան, հայոց ցեղասպանությունից 108 տարի է անցել, ինձ հետաքրքիր է Թուրքիայում հայ հասարակական քաղաքական շրջանակների մոտեցումներում որևէ բան փոխվել է։ Թուրքիայի հայկական շրջանակների բարակային իհարկե առանցովս նորություն, փոփոխություն խնդրալել գաչե։ Թուրքիայի հայերը միշտ ուրեմն սկում են հայոց սուրբ նահատակների հիշատակը և ուրեմն բյուր հարկանքով այսօր վերանորոգում են խոնարհումը իրենց հիշատակի առջև, ուրեմն մի ամբողջ հիշողություն է պայմանավորում 1915 թվականը աշխարհի հայության, ինչպես աշխարհի հայության, այնպես էլ Թուրքիայի հայության համար ցեղասպանությունով իր բնորանից արմադախիլ եղած մի ամբողջ ժողովրդի զավակներ այսօր ապրում են աշխարհով մեկ սփռված, իսկ Թուրքիայի հայերը ըստ էության շարունակում են մնալ նույն աշխարհակրության վրա, նույն երկրին մեջ, չնայած նրանք էլ իրենց բաբենական քաղաքներից դուրս գալով ըստ էության ամփոփված են, համախմբված են Ստամբուլում, շատ ավելի փոքր զանգվածի մասին է խոսքը իհարկե, բայց ամենատեղս Թուրքիայի հայ համայնքը շարունակում է մնալ շատ այսպես ուրույն դիրքի վրա ավելի 24-ի ոգեգոչումների և սուրբ նահատակներից ուրեմն հայցված բարեխոսության մթնոլորտի մեջ։ Մեր կողմից հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման օրակարգը որևէ կերպ խոչընդոտում է Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացում հաջողության հասնելուն։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացը բնականաբար ունի մրկություններ։ Նկատի ունենալով, որ ուրեմն աշխարհի 10 երկիրների մեջ են հաստատված վերաբրած ուրեմն հայերը և նրանց սերունդները, ասենք, այսօրվա հաջորդող սերունդները, այդ ամբողջ հայերը բնականաբար իրենց պատմական հիշողության նկատմամբ հարգանք և արդարություն են պահանջում այն երկիրներից, որտեղ այսօր ապրում են և որոնց քաղաքացիները հանդիսանում։ Սա մի կողմից, ասենք, սփյուռքահայերի բնական հասկանալի իրավունքն է, իսկ մյուս կողմից ագամայից, ասենք, ինքնաբերաբար անխուսափելիորեն ինչ-որ ձևով ուրեմն երրորդ կողմերը միջամուխ է դարձնում այս գործընթացին։ Եվ երբ որ պետական հարթության վրա երրորդ կողմեր միջամուխ են դառնում գործընթացին, բնականաբար բոլոր պետությունները խնդիր է իրենց շահերի տեսանկյունից դիտարկելով արդեն միջամուխ են դառնում այդ խնդիրներում, որքան որ էլ խորքում մղումը լինում է իրենց հայկական, ասենք, արմատներով քաղաքացիների ազգայնությունը հարկել լինի։ Դե այդ կետից սկսյալ բնականաբար առաջանում են որոշ բարդություններ, որոշ հակասություններ, որովհետև ավելորդ է ասել, որ Թուրքիայի Հանրապետության շահերը հայկական, ասենք, սփյուռքի առանցին հատվածների շահերը և Հայաստանի Հանրապետության շահերը լիքը իրար մեջ տարբեր երանգներ ունեն։ Ամենեն դեպս Հայաստանի Հանրապետության անկախության վերջին ավելի քան, ասենք, 3 տասնամյակների փորձառությունը ցույց է տալիս, որ միջազգային, ասենք, հարթության վրա հետաքրքրությունը միշտ վառ է մնում, միշտ արձարծված է մնում ցեղասպանության հարցի նկատմամբ, բայց վերջի հաշվով միջազգային հարթության վրա ամեն ինչ ավելի, ասենք, քարերը իրենց դեղը գցելու առումով շատ ավելի, ասենք, նախընտրելի և շատ ավելի վերջնական, այսպես, ձև կլինի Թուրքիայի և Հայաստանի միջև հարաբերությունների բնականոնացումը, որովհետև եթե երկու հարևան երկիրները այս իրարու հետ չհարաբերվելու անելից կարողանան դուրս գալ, եթե կարողանան բնականոն հարաբերություններ հաստատել, բարիտերացիական, դիվանագիտական հարաբերություններ հաստատել, այդ ամբողջը արդեն իրենց ինքնաբերաբար հասարակաց հայտարարի վրա պիտի բերի նաև պատմական հիշողության վերաբերյալ խնդիրների և հնարավորինս, ասենք, պատմությունից մեր օրյա սերունդներին ժառանգված խնդիրների
գարկավորման հաղթահարման իմաստով։ Իսկ կոնկրետ Թուրքիան մեր կողմից ցեղասպանության միջազգային ճանաչման օրակարգը համարում է խոչընդոտ մեզ հետ հարաբերությունների կարգավորման գործընթացում, կամ այլ կերպ ասած դա որպես հարաբերությունների կարգավորման գործընթացում նախապայման առաջ քաշում է հիմա արդեն այս գործընթացում, թե ոչ։ Ստերևույթին թե Թուրքիան և թե Հայաստանը միշտ էլ իրենց հարաբերությունները բնականանացնելու ուղղյալ չանկերի մեջ իրենց ասենք օրակարգում, իրենց ասենք խնդիրների ցուցակում միշտ էլ ունեցել են պատմական հարցերը, ցեղասպանության խնդիրը, բայց բնականաբար միջպետական հարաբերությունները այնպիսի բնույթ ունեն, որ միշտ էլ դրյալ բահի կոնժանկտյուրային խնդիրները և ասենք անվտանգային խնդիրները, երկարաժամկետ նշանակություն ունենալիք խնդիրները շատ ավելի առաջնահերթ են լինում, քան թե ասենք պատմական խնդիրները կամ ասենք հարաբերաբար ավելի անցյալի վերաբերյալ խնդիրները։ Եվ այսօր արդեն հայությունը այդ իմաստով նաև առերեսվում է այս իրականության հետ, քանի արդեն ցեղասպանության խնդիրը այսօր հայության օրակարգին վրա նույն դարողությունը, նույն խորհուրդը և նույն պատկամը չունի առնվազն ասենք 2020 թվականի 44 օրյա պատերազմին նախորդած իրավիճակին մեջ, որովհետև 90-ականներին, երբ որ Հայաստանի Հանրապետությունը վերակտավ իր անկախությունը, սա իհարկե միջազգային բեմահարտակի վրա աննախընթաց խթան հանդիսացավ, պատմական խնդիրները ավելի բարձրացան արձարձելու իմաստով։ Թեկուզ որոշ իմաստով կարող ենք ասել նաև, որ մի քիչ ասենք ինքնակնդատական մոտեցումով, որ հայությունը այդ բաղը թեկուզ այնքան պրագմատիկ ձևով չի կարողացավ արժևորել, որովհետև հաջորդ քայլափոխին մանավանդ 44 օրյայից հետո արդեն այսօր հայությունը կանգնած է, ուրեմն Հայաստանի Հանրապետությունը և Արցախը խնայելու, ասենք, խնայելու խնդիրներու դեմ անտիման է կանգնած, և այս իրավիճակի մեջ իհարկե համայն հայությունը այսօր հերթական անգամ անդրադառնում է, որ մերօրյա սերունդները նոր արհավիրքներից, նոր ցեղասպանություններից խնայելու հիմնական երաշխիքը հայոց անկախ պետականության ինքնիշխան ձևով, ուրեմն հարադեվության երաշխավորումն է։ Այսօրվա մարտահրավերները արդեն մեզ բացահայտորեն ցույց են տալիս, որ հայության ապակա սերունդները խնայելու միևնույն ժամանակ էլ ցեղասպանության սուրբ նահատակների հիշատակը ամենաարժանապատիվ ձևով ասենք հարգելու տեսակետը առանցքային նախատրյալն է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան և անվտանգ գոյատևում։ Մեր կողմից հայոց ցեղասպանության ճանաչման հարցը Թուրքիայի կողմից առաջ քաշել է, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացի առանցքում դնելը, պետք է լինի, թե պետք է չլինի։ Գիտեք, միջպետական բանակցությունների օրակարգը սահմանում են ուղղակի ասենք պետական այրերը, որոնք դվյալ բահին բանակցում են, ուրեմն դվյալ ասենք ղեկավարության որտեգրած առաջնահերթությունների հիման վրա։ Մեզ անցած 30 տարիների փորձառությունը ցույց է տալիս, որ Թուրքիա-Հայաստան հարաբերությունների բնականանացման գործընթացը միշտ անելի է մատնվում, միշտ ցանկալի գետին չի հասնում, երբ որ նախապայմաններ են առաջ քշվում որևէ թեմայի շուրջ կողմերից որևէ կողմի, ասենք կողմը, կամ Թուրքիայի, կամ Հայաստանի կողմը նախապայմաններ, երբ որ լինում են որևէ խնդրի շուրջ, արդեն միշտ դի գործընթացում բեգումնային բահի հասնել է խոչընդոտող հանգամանք է լինում, չնայած մենք իմանում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը Թուրքիայի հետ հարաբերությունների բնականանացման ասենք շրջանակներում երբեք էլ ցեղասպանության ճանաչումը որպես այդպիսին նախապայմանի վերածած չէ, և սա ստերևույթին դրամաբանական մոտեցում է, չնայած ուրեմն Հայաստանի արտաքին քաղաքականության օրակարգին վրա ցեղասպանության միջազգային ճանաչման խնդրին ընդգրկվել է բավականին ասենք լուրջ անգյունատարձ եղած Թուրքիայի հետ հարաբերությունների տեսակետը, որովհետև ի շարունակություն այդ որոշման երկու հարևանների հարաբերությունների ընդացքը շատ ավելի բարդացել է մինչև այսօր, փորձում ես ցույց է տալիս, որ
նախապայմանների լեզվով իրար հետ պետք չէ շփվել։ Պարոն Գոչունյան, բայց նախապայմանները միշտ Թուրքիայի կողմից են առաջ քաշվում, նույն ցեղասպանության հարցի ճանաչումից հրաժարումը Թուրքիայի նախապայմանն է եղել մինչ այս։ Այո, ճիշտ այդ մասին եմ խոսում, որ կողմերը որքան հնարավոր է պիտի հասկանան իրար ազգայնությունները եւ թե Թուրքիան եւ թե Հայաստանը, ասենք հարաբերությունները գարգավորելու ճանապարհին հնարավորինս պետք է հեռու մնան իրար հետ վերջնակրային ոճով նախապայմանների լեզվով խոսելը, որովհետեւ այլապես արդեն պատմական վերջին 30 տարիներով գտրվածքով պատմական փորձը մեզ ցույց է տալիս, որ այս հարաբերություններում սայլը դեղից շարժել հնարավոր չի լինում, ինչ որ ասում եմ Իզորիա եւ Հայաստանի եւ Թուրքիայի տեսակետը։ Հիմա 44 օրյա պատերազմից հետո Հարավային Կովկասում նոր միջավայրը ու ուժային հարաբերակցությունները հույսներ շնչում են, որ հիմա հայ-թուրքական հարաբերությունները գոնե կարգավորման գործընթացի մեջ են ու դա ռեալ է։ Ես ցեզ հետեւյալ ասում, որ երկու հարևան երկիրներ, որոնք իրար հետ չեն շփվում, միշտ էլ անդրամաբանական վիճակ է, այսինքն կարող են իրենց խորը շահերի հագասություններ ունենան, կարող է իրենք շատ լուրջ դարագարձություններ ունենան, բայց երկու հարևան երկիրների միջև սահմանի փակ լինելը, այսպես իրար հետ չհարաբերվելը, դա ընդհանրապես բնականոն երևույթ չի։ Թեթևաբար պայմանները ինչ որ լինեն, ես համոզված եմ, որ երկու հարևան երկիրներ անպայման պետք է իրար հետ շփվեն եւ այդ խնդիրները գարգավորելու լուծելու մեխանիզմները միշտ, ասենք, գենտանի բան, միշտ ասենք գենսունակ բան, այդ հարցերը քննարկելու եւ գարկի դնելու բաները, մեխանիզմները։ Հետեւաբար եթե մենք նույն դրամաբանությամբ նայենք, մենք այսինքն 44 օրյա պատերազմից առաջ էլ ասում էինք, որ Թուրքիա-Հայաստան հարաբերությունները պետք է անպայման գարգավորվին, եւ 44 օրյա պատերազմին նախորդած կոնժունկտուրի մեջ էլ հայ-թուրքական հարաբերությունների գարգավորումը բոլորովին նոր իրավիճակ, նոր գլիմա էր ենթադրում Հարավային Կովկասի տեսակետը, ինչպես այսօր 44-օրյա պատերազմի հաջորդած իրավիճակում հայ-թուրքական հարաբերությունների, ասենք, գարգավորումը նորից աջմեական հարց է, նորից էական է, նորից կարևոր է եւ նորից իզորույ է այսօր տարածաշրջանի գլիման փոփոխության ենթարկելու այդ իմաստով։ Դարբեր հարց, որ 44 օրյա պատերազմին նախորդած եւ հաջորդած իրավիճակներում մեջ Հայաստանի, ասենք, դիվանագիտական սեղանի շուրջ ունեցած խաղակարդերը որքան սագարգունակ են այդ բաների մեջ, բանակցային մտնոլորտի մեջ, սա արդեն բոլորովին դարբեր խոսակցության նյութ է։ Բայց արդյոք հիմա տեսնում եք ավելի լայն հնարավորություններ այս հարաբերությունների կարգավորման, քան նախկինում, նախորդ փորձերի ժամանակ։ Ըստ երևույթին, այսինքն, քանի առաջի հերթին թուրքական կողմից չգամություններ պայմանավորում հարաբերությունների ուրեմն փակուղու մեջ մնալը, մեկնակետ ունենալով, ասենք, Անկարայի ազգայնությունները կամ ակնկալությունները տարածաշրջանի տեսակետը, այսօր թուրքական կողմի որոշ վերաբերությունները կարող ենք ասել 44 օրյա պատերազմից հետո ինքնաբերաբար վերացել են, բայց 44 օրյա պատերազմի հետևանքները Հայաստանի տեսակետը այնքան ծանր են եղած, որ հիմա արդեն 44 օրյա պատերազմին նախորդած իրավիճակի պայմանները բավարար չեն Թուրքիայի ցանկությունները եւ ակնկալությունները բավարարելու համար, գոհացնելու համար, այն իմաստով, որ արդեն Թուրքիան հիմա ուզում է, որ պատերազմի 44 օրյա պատերազմին նախորդած կոնժունկտուրին համեմատ ի վիճակի է եւ իզորույ է շատ ավելի բան պահանջելու հայկական կողմից, հետեւաբար երբեք կարելի չէ պատկերացնել, որ պատերազմում բարդված կողմը բարդութենը առաջ, ասենք, բարդութենը առաջ ինչ որ մտադրում էր զիջել պատերազմից, պատերազմում բարդվել է, հետո այդքանը զիջելով կարող է իրան նպատակներին հասնել, դա արդեն միջպետական հարաբերությունների դրամաբանության հակարակ է, հետեւաբար 44 օրյա պատերազմի հետևանքների ուրեմն պայմանավորած միջավայրում Թուրքիան վերաբանացեվում է իր ակնկալությունները Հայաստանից, եւ այս իրավիճակի մեջ հիմա նոր բանակցություններ են ընտանում, որբեսի կողմերը տեսնեն, որ այս անգամ հնարավորություն պիտի ունենան, ասենք,
համաձայնության հասնին իրարույթ, թե ոչ։ Պարոն Գոչունյան, հայաստանյան քաղաքական հասարակական շրջանակներում խոսվում է այն մասին, որ մեզ հիմա ավելի շատ է պետք Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորում, սահմանների բացում, դիվանագիտական հարաբերությունների հաստատում, քան Թուրքիային։ Ըստ երևույթին, Թուրքիայի քաղաքական ղեկավարությունը իսկապես մտադրություն ունի Հայաստանի հետ բացել սահմանները ու դիվանագիտական հարաբերություններ կարգավորել, թե սա իմիտացիա է, որ իրենք փորձում են դա անել, բայց հնարավոր բոլոր առիթները օգտագործում են դա չանելու համար։ Թուրքիայի ղեկավարությունը միշտ էլ, այսինքն բանակցային սեղանի շուրջ նստելիս, որոշ ցանկություն ունեցել է Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու իմաստով, որովհետև դրամաբանական օրենքնայինք որևէ պատճառ գոյություն չունի, որ ցանկացած պետություն իր հետ, իր հարևանի հետ հարաբերվել է խուսափի, որպես այդպեսին։ Բայց Թուրքիայի նպատակը միշտ եղած է, որ խաղի կանոնները հնարավորինս իր ցանկացած խումի մեջ լինեն, քանի որ Թուրքիան որևէ ձևով Հայաստանի հետ փակ սահման ունենելու համար չի դուժում Թուրքիայի տեսակետը, որևէ միջազգային համագործակցության դարաձաշրջանային գշիրի երկրի, ասենք, ընդհանուր դնդեսական գենսունակության եւ ժողովրդի գենսամագարտակի տեսակետը եւ այլն, այսպիսի խնդիրներ գոյություն ունին այն պատճառով, որ Հայաստանի Հանրապետության հետ սահմանը փակ է մնում։ Իսկ Հայաստանի բարակային նույնը չի բնականաբար։ Հետևաբար միշտ էլ մենք եթե նայենք դրամաբանական օրեն, իհարկե, այսինքն սա միայն գիտեք դվյալ բահին գողմերից որ մեկին ավելի անհրաժեշտ է, ավելի գարիկ ունի, ավելի բան է պետք ունի եւ այլն, այդ բանից անտին Հայաստանի Հանրապետությունը անցնող 3 տասնամյակներին արդեն մենք տեսնում ենք, որ միջազգային, ասենք, հավաքականության մեջ որպես լիարժեք, լրիվ ինտեգրված գողմ ինքնադրսևորվելու եւ որպես այդպիսին գայացած pedagogություն դառնալու համար Հայաստանի Հանրապետությունը ինչ որ ձևով Թուրքիայի հետ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու անհրաժեշտություն ունի։ Եթե այդ բաղը հասունացնել չի ստացվում, դա արդեն շարունակում է նշանակել, որ Հայաստանի Հանրապետությունը իր արտաքին քաղաքական օրագարկի մեծագույն մարտահրավերը միշտ ուրեմն թողնում է ժամանակների վրա եւ այդ ժամանակներն էլ 44 օրյա պատերազմը ինչպես որ մեզ ցույց է տալիս, այդ ժամանակներն էլ հայկոն է մեղմ ասած հայկական կողմին ինըբաստ չան աշխատում։ Մինչև 44 օրյա պատերազմ մենք հիշում ենք Թուրքիայից հնչում էին հայտարարություններ, որ Հայաստանը մինչև վերադարձնի Ադրբեջանի, մինչև չվերադարձնի Ադրբեջանի տարածքները իրենց ձևակերպմամբ սահմանները չեն բացվելու։ Հիմա էլ լսում ենք, որ եթե խաղաղության պայմանագիր չկնքվի կամ պիտի դա կնքվի, նոր սահմանները բացվեն։ Թուրքիան երբևէ կամ որևէ դեպքում կհրաժարվի Ադրբեջանի հետ ներդաշնակ քաղաքականությունից, թե ոչ։ Նախ 44 օրյա պատերազմից առաջ Արցախը շրջապատած անվտանգության կոդուց հայկական կողմի դուրս գալու բանջարներում վերաբերյալ թերկական կողմի դիրքորոշումը 44 օրյա պատերազմից առաջ եւ 44 օրյա պատերազմից հետո նույն բանը չի, որովհետեւ արդեն պատերազմից հետո Հայաստանը որևէ դարածքի հաշվին բանակցելու հնարավորություն չի ունեցել 44 օրյա պատերազմի առաջ Ադրբեջանի, ասենք, բանջարները որպես այդպեսին այսօրվա մագարտակով մաքսիմալիստ չէին, այսինքն մենք իմանում ենք բանակցային գործընթացից, որ եթե Հայաստանը 44 օրյա պատերազմից առաջ որոշացենք փոխադարձ համաձայնության մտնոլորտի մեջ որոշ քայլերի դիմել, այսքան մեծ տարածքից եւ ի հեջուկս իր գամքին այսքան մեծ տարածքից դուրս գալու պիտի չբարդավորվեր։ Այդի հարցի մի ուրիշ կողմն է, բայց ինչու Թուրքիան պիտի դատրի Ադրբեջանի հետ իր հարաբերությունները միշտ ներտաշնակեցնելը, պետք է մտածել այն բանին վրա, որովհետև երկու պետությունների շահերը գնալով նույնանում են իրար հետ դարաձաշրջանի մեջ, այսինքն Ադրբեջանը, ինչպես Հայաստանի ղեկավարությունն էլ այսօր հաստատում է, որ Ադրբեջանը միջազգային բեմահարթակի վրա ամրապնդում է իր դիրքերը, միջազգային առաջադար դերակատարների տեսակետից շատ ավելի բիդանի եւ շատ ավելի ցանկալի գործընկերի է վերածվում, ամբողջ արևմտյան աշխարհը հանդուրժում է իր այդ ամբողջ, ասենք, ժողովրդավարության այդ բանի արաքյալի հովերով հանդերձ հանդուրժում է, այնպես չէ, Ադրբեջանի այսօրվա վիճակին, որովհետեւ Ադրբեջանի հետ համագործակցության գարիտ ունի այս պայտրությամբ։
Եվ Ադրբեջանի հետ հարաբերով համագործակցությունը միջազգային, ասենք, բեմ հարտակի վրա միշտ ազանցված է լինում Թուրքիայի հետ։ Թուրքիան եւ Ադրբեջանը հաջողում են իրենց շահերը այնպիսի ուրեմն բան անելու, համադեղելու, որ միջազգային բեմ հարտակի վրա ուրեմն ստացվում է իրենց դրած ձևը, իրենց դրած մեխանիզմը։ Այս է հիմնական խնդիրը, երբ որ բաները, հավասարակշռությունները աշխատում են ինպաստ Թուրքիայի եւ Ադրբեջանի, որևէ դրամաբանական հիմնավորում կամ պատճառ գոյություն պիտի չունենա, որ այդ երկու երկիրները դատարեն այսօրվա մտայնությունով կործելու եւ բնականաբար ընդտակարակ։ Վերջին հարցը կարճ խնդրում եմ, Էրդողանի գնալու թե մնալու դեպքում հայ-թուրքական հարաբերություններում որևէ դրական կամ բացասական տեղաշարժ կլինի։ Թուրքիայում նախատեսված ընդդրությունների ելքը, ընդդրությունների արդյունքը ըստ էության որևէ ձևով փոփոխության չեն տարգի Հայաստանի հետ հարաբերությունների բնականոնացման գործընթացը, որովհետև սա պետականորեն որդեգրված քիչ է, որը դվյալ բահի իշխանությունը պարզապես իր ոճով, ասենք, կամ իր խոսույթով է առաջանում, իսկ քաղաքականության հիմնական առանցքը պետականորեն մշակված երբեք չի փոխվի։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հաջողություն ցեզ։ Այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, կհանդիպենք։ Thank you.